իհարկե իլիկի ջիմին դնորելության, բայց սովոր եմ, որովհետև 2 տարի առաջ արդեն կարծեմ հոս տասախոսություն կարծացած էի Մեկատ Ֆուկոյի մասին, յուսը Wittgensteinի Լույսերը գնացին քիշը։ Համե Լույսերը գնացին։ Այո, ռոմանտիկ է։ Հստակ եթե միդիցի այս Ֆուկոյի ժամանակ գնացին։ Եվ մգրդիչին ալ պետք է շնորհակալություն հայտնեմ, քանի որ ինքը ինձ արիտ տվավ իմ հայերենս քիչ բարաբերու եւ հույսով եմ շատ չչարտելու։ Ուրեմն նյութս այս անգամ քիչ պատահաբար կտա նյութը Գարթայի Գրիգոր Շահինյանի այսինքն ուսումնասիրություններու ժողովածուն Շահնուրի հատկացվածը հակս ինչպես կսես հակս Շահան Շահնուրի որ վերջերս լույս տեսավ հոս Հայաստան երբ որ ուրեմն նշեց ինձ համար անծանոթ գրությունով ֆրանսերեն 22 վերնակիր ունեցող գրություննոց էջանոց եւ քանի մը հատվածներ կթարգմաներ հայերենով ուրեմն այս հայերենի վերսիայով մոդեցա տեքստի հետո կացի բնակիրին ֆրանսերեն քանի որ իհարկե ունիմ բնակիրը եւ հայտնաբերեցի այս տեքստը որ քիչ ծանոթ է առաջին որտեղ ֆրանսերենով է գրված երկրորդ որտեղ բանաստեղծական չէ ինչպես գիտեք գժշտեմ բայց Շահնուրի այսինքն գործերուն մեծ չափչափիչ մասը ֆրանսերեն բանաստեղծական ձև ունի եւ ճանաչված է որպես բանաստեղծություն միայն մի տեքստը կա Transfert Nocturne որուն 22 գրությունը վերջին տեքստն է այս ժողովածուն ուրեմն այսպես մոտեցել ուզեցի հասկանալ ինչս է 22 եւ ուրեմն դեսա անդրադարձա որ հիմա կբացատրեմ բայց կարծեմ շատ այս միակ տեքստն է ֆրանսերենով որ Շահնուրը իր մասին գոհոսի գենսակրական, կերարվեստական, գենսակրական էջերեն, ֆրանսերենով, գսեմ ֆրանսերեն, որ իհարկե հայերենով ունի, բայց ֆրանսերեն քիչ ունի։ Եվ սա միակ գործոն է կերարվեստական, որ իր մասին գոհոսի։ Եվ նույնիսկ առաջին, ինչպես կսեմ, առաջին թեմքով, գողարն է առաջին թեմքը և երրորդ թեմքը, երբեմն գրողը գտարնա գերբար։ Բայց ուրեմն սա բացառիկ է և երկրորդ բաղը այն է, որ տեքստը գաղ ունի պատմության հետ։ Որտեղ իհարկե 1922-ի գրջադունն է, որ գվերապերի, ինչպես հասկացաք, հայերու, այսինքն թուրքա հայերու, արևմտա հայերու պատմության կարևոր թվականիմը։ Հետո առնչեցի այս տեքստը Սարաֆյանի ուրեմն բանաստեղծական պոեմի հետ, որ ավելի քիչ ծանոթ է, չէ՞։ Այսօր 14, որ գոչնի, որում վերնակիրը 14 է, 14, որ նաև իհարկե պատմության հետ գաբ ունի, ֆրանսական պատմության հետ, քանի որ ինչպես եսի քիչ առաջ 14-ը, հուլիս 14-ն է, որ Ֆրանսիայի պետական դոնն է, Բաստիլի գրառման դարեդարձը, եւ որում այս նաև գաբեր ունի, սև գաբեր ունի հայկական պատմության հետ, որ գողարների գնտերություն տեքստին մեջ։ Ուրեմն այսպես ուզեցի մոդենալ այս երկու գրողներուն, մեկը ֆրանսերեն, որովհետև ես դիպոսին միայն ֆրանսերենով գրված տեքստերու մասին Շահնուրի, չնայած որ գաբունին հայերենով գրված տեքստերու հետ, բայց գետրոնանամ այս 22 գրության վրա, որ ֆրանսերեն է, և մյուս կողմներ ուրեմն Սարաֆյանի կետվածները, շարքը, և ընդհանուր կետը գտնալով իհարկե պատմության հետ է, այսինքն պատմությունը, կապը գրողին, մարդյակին, պատմության հետ է, և դարբեր պատմությունն է, քանի որ ֆրանսական պատմությունը կա, նմանավանդ Սարաֆյանով, բայց
նաև հայելու պատմությունը։ Եվ իհարկե գոհաչվին գոհանտիվին եւ գոհաչվին չուսքին գոհանտիվին այո ֆրանսայի ներգայի մեջ ներկա նամանավանդ Սարավյանի մոտ որ ադոնհայտ է գործեմ բացատրել հիմա ամիջապես դասկոսի մեկ տերություն ունի իմ խոսքս ունի որ հայերենով չունիմ այս 22-ը չկդա եւ ժամանակ չունեցա թարգմանելու եւ արդեն չի համարձակեր թարգմանել որովհետեւ դժվար է ֆրանսերենը դժվար է ինձ համար հայերենի դարձնելը չափազանց դժվար գործ է ուրեմն իհարկե չպիտի ամբողջովին կարդամ տեքստը եւ չեմ վերլուծել չեմ խորանալ տեքստի մեջ որովհետև շատ դժվար դժվար չէ ցեզ ետ ֆրանսերենը կարդալ անուն թարգմանել բայց կարևոր գետերը կնշեմ որովհետև շատ հետաքրքիր տեքստ մնա ուրեմն ինչպես ուսի այս տեքստը 4 չանոց է պատճենահանում ասել շատ կարճ է ուրեմն տրանսֆեր նոկտյուրնի այսինքն գիշերային փոխհատուցության կամ դեղափոխության վերջին տեքստն է որ հրատարակվեցավ Գալիմարի մոտ 1995-ին որովհետև ինչպես գուցե գիտեք Շահնուր երկու գիսված է երկու հեղինակներու գա հայ գրողը Շահան Շահնուր անունով եւ գա ֆրանսացի abիշատ ֆրանսախոս գրողը Արմեն Լյուբանի անունով կսեմ ինչպես կսվի ֆրանսերեն Արմեն Լյուբան Արմեն ինչպես հասկացաք Գաբունի իհարկե հայ արմատներու հետ եւ Լյուբան Ճիշտոսած ոչ մեկը չէ բարձած այս անունի ծագումը, որ մի քիչ տարօրինակ է ֆրանսերեն, բայց ասենք այսքան նաև արտահայտ չէ։ Եվ երբ 55-ին հրատարակե տրանսֆեր նոկտյուրն, արդեն մի քանի գործեր ունի հետևը ֆրանսերեն գրված եւ բանաստեղծական այսինքն բնույթ ունեցող տեքստեր առաջինը որ դպվեցավ ֆրանսերեն ֆուլի avec rien է ուրեմն ոչինչով որոնել կամ չէ բերել ինչով բերել 42-ին հրատարակվեցավ Գալիմար չէ փոքր հրատարակչատուն մներ պատերազմին ադեն երկրորդ ժողովածուն 46-ին հրատարակվեցավ այս անգամ Գալիմարի կողմէ պատերազմեն հետո գոչվի le passager clandestin ինչպես կսեք clandestin կարտնի ճամփորդը ինչպես կսեք չկտա ճիշտ թարգմանությունը իր clandestin այն է որ կարտնիորեն ճամփորդ է այսինքն ծոպտյալ le passager ծոպտյալ ուղևորը կամ ճամփորդը հետո 51-ին նորեն բանաստեղծական ժողովածումը Sainte Patience սուրբ համբերություն 51 եւ արդեն ասեմ որ իր վերջին բանաստեղծական հավաքածուն 57-ին պիտի հրատարակե գոչվի les hautes terrasses բարձրաթիվ տերասները ուրեմն տրանսֆեր նոկտյուրն տեքստը որ ինձ կհետաքրքրի բացառիկ է որովհետև միակ գրությունն է ֆրանսերեն որ արձակ է բանաստեղծական չնայած որ արվեստական այսինքն մոդեցում կա դեսակը օրակիլ է սա պետք է գուցե մի քիչ իր կենսակրական կարևոր բահերը տանք ինչպես գիտեք գուցե Շահնուրը որոնը անունը Շահնուր Քերեստեջյան էր Բորիսենը հասավ ֆրանսա 23-ին ինչպես շատ հայեր որ մեկնեցան 23-ին ուրեմն հաստատվեցավ շուտով Փարիզ
ինչ գործ կա, ինչպես կսես գործը որգներ ռետուշեր ֆոտոները գշտքեր ֆոտո լուսանկարները գշտքեր այսպես ըսկսավ որպես հայ գրող հայտնվին եւ բոլորը գիտեք ուրեմն մեծ հաջողություն ուր եւ վեճերը որ ասենք որ գրեց նահանջարանց երկի ուրեմն գործով 28-ին 28-ին հետո արարեզներու թավաջանությունը որ 32 են հետո սա վերջացավ իր կյանքի գսեի երկրորդ մասը առաջին մասը Բորիսն է Թուրքիա երկրորդ մասը Փարիզն է հետո կսկսին 20 տարվա մոտավորապես 20 տարվա դարաբանքի ուրեմն շրջանը քանի որ ոսկորախտ ուներ եւ հիվանդանոց մնաց հիվանդանոց սանատորիա 20 տարի մնաց մինչև 50-ական թվականներում կեսը որովհետև այնտեղ պենիցիլին ուրեմն դրամատրելի էր եւ կարողացան իրեն քիչ մփուժել կոնե մեռնացնել եւ կարողացավ tout սելլալ հիվանդանոցեն եւ գսկսի այնադել իր կյանքի վերջին փուլը 59-ին կարծեմ գմտնա հայկական ձերանոցը Սարաֆայել ուրեմն Côte d'Azur-ի քանի մոդ որ նոր բացվել էր ձերանոցը նոր բացվել էր եւ պիտի այնտեղ մնա մինչեւ իր մահը 73-ին կամ 4-ին այնադեն ուրեմն եւ այս փուլերը կարեւոր են որովհետեւ կհամապատասխանեն նաեւ իր գործի գրություններու դարբեր փուլերու Փարիզի շրջանյադեն իհարկե հայերեն գկրե վեբեր, պատմվածքներ, փոթվածներ, շատ վիճելի եւ այլն հետո երբ պիտի այս հիվանդանոցային կյանք ապրի ֆրանսերեն գկրե եւ գերեվի քիչ բահերգան որ բոլորովին հերացած է ուրեմն հայկական գրականութենեն եւ վերջին փուլը որ Սարաֆայելն է ձերանոց այնադեն կվերադառնա հայերենի բայց ավելի շատ էսսեներ են հոդվածներ չունենալս որ կան գերարվեստական գարշ տեքստներ բայց մեն իսկապես գազեն երրորդ փուլն է ես դեռ իհարկե պիտի գետրոնանամ այսինքն հիվանդանոցային փուլի վրա պետք է նաև նշեմ, որ լավ հասկանանք ինչպեսի քիչ առաջ որ տառաբանքի տարիներ են, որ գրեթե 20 տարի բարգած մնաց։ Պետք չէր գնալ ոտքի լալ եւ երբեք անձնական սենյակ չունեցած։ Ուրեմն միշտ 3-4 հոգինոց կամ ավելի մեծ սրահ կմնար առանց սեփական այսինքն տեղը ունենալու եւ իրեն համար գնդնակի դարաբանք մներ, չէ՞, հիվանդությունը եւ այսպես միշտ այսպես հայտնի մնալ բոլորին արժեվ առանց սեփական տեղը ունենալու եւ երկրորդ բանը որ պետք է նշեմ այն է որ մնաց ուրեմն հասարակութենեն դուրս այս հիվանդության պատճառով, բայց նաև որովհետև sans-papier էր, ինչպես կսենք հիմա, չունես, որ քիչ մտչապազանցված է, ֆրանսական քաղաքացիություն չուներ եւ երբեք չունեցած։ Գարշտեվով կսեմ, եթե դիալյաճեք, հայերը որ հաստատվեցան ֆրանսա 23-ին, մեծ մասը կարողացան ֆրանսական քաղաքացիությունը 46-ին 7-ին ստանալ։ Իրենց ժամանումեն 25 տարի հետո։ Եվ նշել գիտան, որ մինչ այդ երիտասարդ ֆրանսահայերը կացին զինվորություն, պատերազմ էին հայացիներու համար, ֆրանսացիներու համար, եւ ոչ մի քաղաքացիություն չեն ստացած։ 47 ամեն օրենք չկար, որտեղ միայն հայերուն չի վերաբերին,
միայն հայրենին չի վերաբերի, բոլորին, այլասկներուն, այսպես սպասեցին դարիներ, մինչև որ ստանան քաղաքացիությունը, բայց խեղճ շահնուրը մի քանի անգամ հարգեցի մեծ, նույնիսկ լավ ծանոթներ ուներ ֆրանսացի եւ այլն, որ ուրեմն օգնեցին իրեն եւ միշտ մերժվեցավ եւ ինչու, որովհետեւ հիվանդ էր, խիստ հիվանդ էր եւ պետությունը միշտ մերժեց իրեն քաղաքացիությունը, ուրեմն մնաց այս նոնսեն անձնակրով, այսինքն փախստականի անձնակրով մինչև վերջը։ Ուրեմն սա կուզեի նշել, որովհետև ըստիս կարևոր կետ մնել, երեք իմաստով աքսորիալի զգացումը ունի, առաջին, որտեղ իսկապես աքսորիալ է, այսինքն պախել է Թուրքիայում, երկրորդը յարգեք հիվանդանոց կմնա, հասարակությունում դուրս, և երրորդը նույնիսկ որպես օդար կմնա և երբեք չպիտի կմնա ընդունվի Ֆրանսայի կողմը, չնայած որ ֆրանսացի կոլող դարձավ իր ֆրանսական անունով։ Եվ սա պետք է նկատի առնել, որտեղ իհարկե շատ կաստ է իր հայացքների վրա և կրելու ծևի վրա։ Ուրեմն դառնանք հիմա այս տրանսֆեր նոկտյուրն գիշերային հատուցում, ինչպես կսենք, առաջին երեք մասի բաժնված է տեքստը, արձակ, առաջին երկու մասերը օրակիր են, հիվանդանոցային օրակիր։ Առաջին մասը կոչվի Տուր Թրաֆալգար, որ արդեն այսինքն մեծ նշանակություն ունի, գվերապելի այն տարիներում, որ Փարիզի մեջ Սալպետրիեր հիվանդանոցը կմնար։ Մի քանի տարի 36-ին գարզեն 8, Տուր Թրաֆալգար ֆրանսերեն դարձված է, Թրաֆալգար Նապոլեոնի գրած մեծ բարդություն մնե, ծովային չերկսի բարդությունը անգլիացիներու դեմ։ 1805-ին գարզեն ուզեց ուզեց հաղթել անգլիացիներուն իրենց ոլորտի մեջ ծովը և մեծ բարդություն կրեց և ճիշտ է որ ֆրանսերեն դարձված կնորգա c'est Trafalgar, ասել է հասկացակ, սն չաղճակիչ բարդություն մնե։ Եվ ուրեմն սա գնշեմ, որ պիտի տեսնակ, որ գաբ ունի 22 տեքստի հետ, չնայած որ այս առաջին մասը ինչպես ուսի զուտ ավելի շատ օրակիր է կերարվեստական հիվանդանոցի մեջ։ Երկրորդ մասը կրկին անունը ունի, այսինքն տրանսֆեր նոկտյուրն, գիշերային փոխադրություն, այնադեն գվերապելի հետակա տարիներուն, երբ Ֆրանսային հարավային մասերը, նամանավանդ արևմտյան մասերը սանատորիում գճամփորդել։ Եվ մնաց վերջին մասը, ամենագարճ մասը, որուն վերնակիրը les coups des franches է, որուն վերջին ուրեմն տեքստը 22-ն է։ Les coups des franches, ֆրանսերեն avoir les coups des franches դարձված կնեն, շարնուր շատ դարձված կնեն գործակորձե ֆրանսերենի մեջ։ Avoir les coups des franches, ասել է առանց կաշկանթումի շարժիլ, վերջապես առանց կաշկանթումի գրնաս շարժիլ առաջանալ, ազատոս վիդեոսկաս։ Եվ գլտիկ ներածական ավելցուցը այս մասին, ասելով, որ իրեն համար այս երեք այս մասը գպարունակե երեք տեքստ կրություններ, կսե այս տեքստերը զուտ կերարվեստական են, օրակիր չեն, որովհետև կարողացար կրել այս տեքստերը, երբ որ մի քիչ տետևացում զգացի իմ հիվանդությանս հետ կապված, նվազում, անկե ապակիլում, քանի որ վերջին տարիները մի քիչ ավելի լավ էր, չէ, եւ այդպես կբացատրե, եւ նույնիսկ տեքստի մեջ կսե, որ այս երեք հատ արձակ մասերը դեսակ մի սորտի լիտերեր են, ուրեմն քրական sorti Tuscala, ayò,
Բայց այո, սորտի ֆրանսերեն կանիմը իմաստունի, բացի այո։ Այդպես, նույնիսկ գարձեմ կօգտագործե զինվորական պարերի պերմիսիոն արձակուրդ, ինչպես կեսես, երբ զինվորը կրնա արձակուրդի երթան, չէ, ֆրանսական պարը կօգտագործե։ Եվ ուրեմն, այնպես կբացատրեմ, որ այս կրություններու մեջ հիվանդանոցի բյանքը գոյություն չունի։ Այսինքն, դուրս ունենք այս հիվանդանոցի քիչ-շատ բյանքեն, եւ հիմա կհասնենք ուրեմն այս տեքստի 22 22-ը, որ արդեն պետք է վերնակիրը բացատրենք։ Ուրեմն, երկու իմաստ ունի, առաջինը թվական է 1922, բայց ոչ միայն վերնակիր մնե, չգրված կրական գործի, շատ տադերական գործի վերնակիր մնե։ Եվ երկրորդ իմաստը ֆրանսական դարձվածքն է 22 սել է ինչպես ազանքի գոչմն է, ջիջմն է, եւ գսեց 22 սել է փախեք։ Օրինակ ինքը գնշե դարձվածքը, գսե 22 վլադիֆլիկ։ Գսե տեքստի մեջ կա 22 վլադիֆլիկ, ֆլիկ ինչպես գսես ժարգոն է ոստիկանի համար։ 22 վլադիֆլիկը սել է 22 ոստիկաններ եկան, սել է գադուտ կաշե։ Այդպես, դեռ ժողովրդական դարձվածք է։ Եվ ուրեմն պետք է այս երկու իմաստները նկատի ունենալ։ Մենթեր մեկան թրակ։ Կարծեմ բոլոր լեզուներու մեջ պիտի կրկնաս ունի տիպի, բայց այս լավ դհամընկնի, դեպ այս 22-ը պիտի գաբ ունենա, ասենք այոց պատմության կարևոր թվականի մի արդեն կբացատրենք տեքստի մեջ, քանի որ ֆրանսացիներուն չէ համար կգրե, որ 1922 հայերու համար ողբերգական օրն է, քանի որ կեմալիստական հաղթանակի դարին է, եւ որ առնվազն թուրքա հայերու համար վերջնական գետ մգտել ասենք իրենց հույսերուն, քանի որ 22-ին Թուրքերը գահախտեն ուիներուտեն, Իզմիրը գկրավեն սեպտեմբերին և հետո Լոզանի տաշնակիրը բիդիոլա 23-ին և կբացատրե տեքստի մեջ, որ իրեն համար 22-ը իհարկե կարևոր թվական է, քանի որ խոզումի թվականի անցյալի հետ, քանի որ ոչ մի հիմա հույս չկա, որ հայերը կարողանան մնան իրենց ուղերու վրա, իրենց երկրի մեջ եւ որ արտարությունը հարկվի։ Ուրեմն սա կարևոր է Շահնուրի համար եւ ոչ միայն իրեն համար, բայց ըստ իս շատ ժամանակակից այսինքն իր ժամանակակից թուրքա հայերու համար, երբ օրինակ աղետ պարը կօգտագործեն եւ շահնուրը կօգտագործեն, աղետ պարը 15-ին չի վերաբերի, չէ, ներողություն, չի վերաբերի միայն, գնկրգե 15-ը, բայց ամբողջ շրջանը գնկրգե, գսի 14-ը, 1914-ը, առաջին աշխարհամարտի սկիզբն, մինչեւ 22 Ադե աղետի պուն շրջանը, որում մեջ իհարկե 15 դերի ունենա, բայց կարևոր է գետը, որովհետև շատ հայեր և Շահնուր, բայց Սարաֆյանն ալ, երբ կլկեն Թուրքյան, որպես զոհ միայն չեն զգար իրենք գսկան իրենք որպես բարդված ժողովուրդ, ինչ-որ տարբեր է, և Շահնուրի տեքստերու մեջ ակնհայտ է, որ պախոստականը բարդված մնե, ոչ միայն զոհը, և զոհ պարը քիչ կա,
Ավելիկա այս զինվորական ռազմական լեզուն ասա ճիշտ հարցեր ինչ իմաստով բարգեված է քանի որ թրքահայերը պատերազմ չմեղեցին որպես համայնք օսմանյան վայսորության դեմ այսինքն Թուրքիան պետական պաշտպանները գսեն որ հայերը պատերազմը մեղեցին Թուրքիոտեն բայց այս իմաստով չէ իհարկե որ գսեի բարդություն գսկան բարդվածը որովհետև իհարկե կեմալիստները հաղթեցին եւ ուրեմն Սևրի տաշնակիրը չնչվեցավ ուրեմն գա զինվորական բահմը իրենց հույսը հույներու վրա, ֆրանսացիներու վրա էր եւ վերջնականապես բարդություն եղավ, չէ, կեմալիստները հաղթեցին, բայց երկրորդ բարդված գսկան, որովհետեւ Թահիջը հաղթեց։ Ասել իսկական ըստիս բարդությունը, որ պարոյական, հոգեբանական, քաղաքական բարդություն է, որ ոչ միայն ոչիր եղավ, բայց նաև Թահիջը ոչ միայն որ չտարբեցավ, բայց հաղթեց։ Ինչ որ իսկապուն տարբերությունն է հրյաներու բարակայի հետ, որովհետև վերաբրող հրյան գրնան սել որ դուժեց, բայց գերմանացիները աղվորմը ապուրը գերան, տատվեցան, բարդվեցան, երկիրը կոնտվեց եւ բոլոր ղեկավարները, որ ինքնասպան չեղան, տադի կացին չէ եւ միջազգային տադի կացին, որ իհարկե հայերը չունեցան, գիտեմ, որ Ստամբուլի տադերը կան, բայց ինչպես գիտեք, մինչև վերջը չկացին եւ հետո իհարկե Իթիհադի ղեկավարները սպանվեցան հայերի կողմէ, բայց բոլորս գիտագից ենք, որ սա ավիշած վրեժի, վրեժ խնդրության մոդ է, կամ թե ասենք չեզոք միջազգային տադաստանին, այո, տադավարության, այո։ Եվ ըստիս, որ լավ հասկանանք Շարնուլի մոդեցումը այս տեքստի մեջ, պետք է այս նկատի առնել, որ բարդվազի եւ ոչ թե զոհի այսինքն կարգավիճակով կսկան եւ ըստիս շատեր գտաշներին այս զգացումը զոհ զգալը ժամանակ ուզեց ասենք մինչև 60-ական թվականները 60-ական թվականներում այն ադեն գուցե հստակ է, որ սպիրկի մեջ ապրող հայը գսկա ավելի շատ զոհի զավակ, ժառանգորդ կամ զոհ, կամ թե բարդված։ Որով ես պատմապան չեմ։ Այո, բայց ըստիս կարևոր բան է եւ չես կարող հասկանալ այս Փարիզի կորոնները եթե նկատի չարտնես, որ իրենց համար բարդված են եւ ուրեմն ինչպես ստորացված գսկան, որովհետեւ չգրցան Թահիջին թիմատրել, չգրցան հետո Թահիջը տակ դանիլ եւ հաղթել պարոյական եւ քաղաքական իմաստով։ Եվ նայեցեք վերնակիրը վեբին, Շարնուլի վեբին վերնակիրը, նահանջը առանց երկի, ես էր անպարունակը, անուչկոդը, ֆրանսերեն գսե 1 միլիոն նահանջը, ասել իսկական իմաստը եւ այս զգացումը գա իհարկե 22 տեքստի մեջ։ Երկրորդ բանը որ կարևոր է, ինչպես ասի, այս 22 ֆրանսական տածովացկի իմաստը, ուրեմն պախեք, կլուխնիկ ազատեցեք, քանի որ 22 թիվը գոկտակորձովի եւ պետք է զինված վտոնքեմը պախիս, լավ ոստիգան, լան զինվոր, լան կողավազարներ կամ եւ այլն։ Միշտ պիտի օգտագործվի այս
Այո, 22, գսել եմ, գսել 22, 22։ Այո, գկրես ինքը արդեն նշեր թվերով գկրել։ Բայց նաև չէ, ներողություն, վերնակիրը տարերով է։ Եվ ուրեմն իհարկե ինչս էլ ուզե, եւ գգաբե 1922-ի հետ իհարկե իրեն համար պախուստի հետ կանի որ 23-ին հայերը եւ ինքնան ներառյալ գպախին Թուրքիային, որտեղ հավոսմազ են, որ եթե մնան պիտի էլի Թուրքի հայջի տանագիդագ ինան եւ մերնին։ Ուրեմն այս պախուստի հորանցկա տեքստի մեջ հենց հսկիստեն գսե դեպք տեքստը գսկսի ինչպես նահանջ առանց երկի առաջին մասի սկիզբը, այսինքն կորողը նավն է, նավի մեջ է և գոհերանա բոլիսեն, ինչպես նահանջ առանց երկի առաջին մասի առաջին դողերը, բայց ամիջապես 22-ի մեջ գսե մենք պeuple de fuyards փախստականներու ժողովուրդը դարձան։ Ուրեմն ամիջապես այս իմաստը գա եւ ըստիս պետք է գաբել նորեն այս նահանջը առանց երկի վերի հետ եւ պիտի տեսնակ որ նահանջը առանց երկի հետ առանց երկի գաբ ունի նաեւ որոշ այսպես փախուստի հետ ցախողած մարդկանց փախուստի հետ որը իհարկե դեպի ծուրում գերտա եւ այլն բայց որուն հայերը արժանի են չէ ոչ ես չեմ պատահել կոլորին գորմե նա բայց ուզեն ուրեմն գործենք մի քիչ մոդերնալ տեքստին ինչպես սիցեզի սկիզբը փախուստ մնե կարգոյի մվրա նավումը վրա, որ նավնա պախուստի մեջ է, որտեղ Բոլիսեն սկսավ իր ճամփորդությունը եւ ամեն նավահանգիստ որ ուզե գնալ գմերժե, այսինքն գմերժվի եւ ինչպես հիմա կարտագաններուն նավերը գմերժվին, Իտալիո գորմե չէ, Ֆրանսիո գորմե եւ այլն, նույնպես նավահանգիստ այսպես հայ պախստականներուն դանո նավը ինքնան պախստական է, ստիպված է միշտ նավահանգիստը երթալ։ Հետո շատ զարմանալի հետևողականություն մգա տեքստի մեջ, մեկ գգենա այս դեսարանը, պախուստի դեսարանը, եւ հետո գծարկես մեկ տարի անց, մեկ մեկ նախատասuten են մյուսը մեկ տարի անցավ եւ հիմա Լյուբան կոլորը գսել որ Ֆրանսա հասավ Փարիզն է եւ քրական մի մյուտ ունեցավ եւ եթե ուզեք սա կրնամ հայերենով հատվածը գտալ որտեղ Շահինյանն տարգմանել է այո գրած իր քրկին 30 ինչ կոչել այն ադեն ուրեմն նավի մեջ է դեր նավի մեջ է պախչող նավի մեջ այն ադեն է որ ունեցա մսուկի զգայությունը որը ալ չգործունցուցի մեծ բարակ մզգացի հանգած ու մինչ այդ անծանոթ էի ինձ սա դեր նավն է բայց հաջորդ տարին տեսակ ինչպես ցածկեգոն այո ցածկես բայց հաջորդ տարին անցկության հաջողվեց ուրախությունը որովհետև երդասարդ դարակիրը որ ես էի փորձեց ամը ընել ան փորձեց ուզել վրեժը 1922-ի աղետին զայն վերածելով ֆրանսերեն պարգ ողբերգությամբ Բայց շրջանունագեց Շահինյանը ուրեմն տաղմանությունը, բայց տեսակ ինչպես մեկ ես են երրորդ թեմքին գանցնի
պատմության մեջ մինչ իր մասին խոսելով հետո վստահեց, որ կենսակրական բավերական վկայություն մոլա, գուցե հնարեց ֆրանսերեն չէ, բայց ինչպես տեսակ, որոշեց երիտասարդ դարակիրը մեկ տարի հետո Լյուքսեմբուրգի այգում որոշեց բարգ ողբերգություն գրել որպես վրեժ, տեսակ թե եւ այսպես կսեյ սոփան մգա մի բան գսեն հետո 22922-ի բարգության եւ գսե որ այս ողբերգությունը պիտի ֆրանսերեն գրել աչոսի հետո գսե ֆրանսերեն ուզեր գրել անպայման որտեղ ուզեր ֆրանսացիներուն հայտնել չէ ինչ պատահերերը եւ 22 վերնակիրը պիտի ելա այս տադերկության եւ կսե որոշած էի 22 տալ այս որպես վերնակիր հրվելով Վիկտոր Հուգոյի 93 վեպի եւ հետաքրքիր է որ ինչպես անդրադարձակ 93 վեպը Հուգո ֆրանսական հեղափոխության մասին է չէ ամենապիրդ ադեններու մասին այսինքն տերորը եւ ինչպես ասի քիչ առաջ 14 Սարաֆյանի գործը չէ գվերապելի ուլիս 14-ի այսպես բայց ինքը շահմուտ եւ կարող են հավատալ գսե որ երբ հնարեց վերնակիրը չեր կարդացած վեպը Հուգոյի վեպը ուրեմն միան այդպեսի միտք մները եւ ինչու պետք է նշեմ բանը որ ինչպես լսեցիք Շահինյանը արեդ բարեգ օգտագործել 22-ի մասին բայց ֆրանսերեն արեդ չսեր կատաստրոֆ գիտեք որ ֆրանսերեն կատաստրոֆ է չէ արեդի տարկմանություն գսե դեբակլ ուրիշ բառ է դեբակլ չէ դեբակլ c'est ֆրանսերեն քանի համանիշ ունի դերուտ ունի նաև շատ ունի ֆրանսերեն դերուտ դեբակլ ուրեմն չախչախիչ բարդություն ունի դեբակլ առաջին միտքը չախչախիչ բարդությունը երկրորդ միտքը որ գա դեբակի մեջ այն է որ մարդիկ կպախին զինվորները կպախին գերտան կպախին վախեն գերտան եւ դեբակի մեջ այս ամբողջ չկա բարդությունը գա բարդության վերջին կակատը ասենք